Բարի օր։ Այսօր ավետարանական հատվածում մենք ականատես ենք լինում հացի բազմացմանը, թե ինչպես մեր Տերը կերակրեց այն բոլոր մարդկանց, ովքեր օրեր շարունակ իրեն հետևում էին խոսքը լսելու եւ Տիրոջը ավելի մոտ լինելու համար։ Եւ մեր Տերը նկատեց, որ այս մարդիկ արդեն քանի օր է սոված են եւ ծարաւ, եւ իր առաքյալներին պատվիրեց կերակրել այս մարդկանց։ Եւ տեսեք, սիրելիներ, շատ ժամանակ մենք մեծ հակադրություն ու հակասություն ենք դնում հոգեւոր կյանքի եւ մեր կենցաղի մեջ, եւ ծայրահեղացնում ենք շատ անգամ, ասելով, որ եթե ապրում ես հոգեւոր կյանքով, ուրեմն պիտի քեզ զրկես ամբողջությամբ կենցաղից։ Բայց փրկության ճանապարհը սկսվում է կենցաղում Աստծուն ունենալու մեջ, եւ անգամ կենցաղային կարիքները հոգալու համար մեր Տիրոջը փառք եւ գոհություն մատուցելու, որովհետեւ որևէ մեկս այսօր չի կարող ոչ ուտել, ոչ խմել, եթե Տիրոջ կամքը չլինի եւ նրա օրհնությունը չլինի մեզ տրված։ Ուրեմն, սիրելիներ, պետք չէ հոգ անել, թե ինչ պիտի ուտենք եւ ինչ պիտի խմենք, որովհետեւ մեր Տերը տեսնում է դա, այլ նախ եւ առաջ պիտի փնտրենք Տիրոջ արքայությունը։